Pan Rustamian, երկու օր առաջ Ռուսաստանը ճանաչեց Դոնբասի ինքնահռչակ երկու պետությունների, Լուգանսկի եւ Դոնեցկի ժողովրդական հանրապետությունների անկախությունը։ Նախ առաջին հարցը, ի՞նչ սպառնալիք է սպասում Հայաստանին, արդյոք ինչ-որ վտանգներ կան, այդ թվում տնտեսական։ Գիտեք, եթե որ իրավիճակը լարվում է, մեր ռազմավարական գործընկերն էլ առնչված է այդ իրավիճակի հետ, բնականաբար դա չի կարող չանդրադառնալ նաեւ մեր տարածաշրջանի վրա եւ մեր հարաբերությունների վրա։ Մասնավորապես այդ իրավիճակից կարող են օգտվել մեր այն թշնամիները, որոնք ամեն օր սպասում են եւս ինչ-որ մի բան փոկել Հայաստանից։ Եվ սա մենք պետք է միշտ նկատի ունենանք եւ զգոն լինենք։ Ինչ վերաբերում է Լուգանսկի եւ Դոնեցկի հանրապետությունների ճանաչման խնդրին, անընդհատ հարցում են Հայաստանը ինչպես պետք է վարվի նման դեպքերում։ Նույն կերպ, ինչ որ մենք ժամանակին արձագանքել ենք, երբ որ ճանաչվեց օրինակ Աբխազիան եւ Օսետիան, Հայաստանը չի կարող ճանաչել որևէ մի սուբյեկտի անկախությունը, քանի չի ճանաչել Արցախի անկախությունը։ Հայաստանի համար սա ուղղակի ուղղորդող պետք է լինի հետ մոտեցումը։ Այլ հարց է, թե ինչի Հայաստանը չի ճանաչել Արցախի հանրապետությունը մինչև հիմա։ Այս սա լուրջ խնդիր է, եւ մենք ժամանակին, երբ որ ասում ենք, որ Արցախի հանրապետությունը պետք է ճանաչվի, անգամ ռազմաքաղաքական դաշինքի միջնորդություն եւ նախաձեռնություն իրականացրեցինք, այդ փուլում կարծես թե բոլորը ընդունում էին, որ դա կարեւոր է, եւ դա չարեցին, որտեղ արձանագրվելու էր Հայաստանի հանձնառությունը Արցախի ինքնորոշման իրավունքը իրացնելու հարցում, երաշխավորել այդ իրացումը։ Այդ հանձնառությունից հրաժարվել է այսօր Հայաստանը։ Հիմա բնականաբար չի կարող Հայաստանը ճանաչել որևէ ինքնորոշման իրավունքի իրացում, եթե դրա ավելի մեծ հիմքեր ունեցող Արցախի ժողովուրդը կատարել է ու դու չես ճանաչել Արցախի ինքնորոշման, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը եւ նրա անկախությունը։ Այսինքն սա է, կարծում եմ, հիմնական սկզբունքային մոտեցումը, որ պետք է Հայաստանը ներկայացնի, այլ ոչ թե պարզապես հայտարարի, որ մեր օրակարգում չկա Դոնեցկի եւ Լուգանսկի հանրապետությունների ճանաչման խնդիր։ Դա շատ քիչ հայտարարություն է, քերի հայտարարություն է։ Ինչպես պետք է արձագանքի, որ մենք քանի չենք ճանաչել Հայաստանը, չի ճանաչել դեռևս Արցախի հանրապետությունը եւ չի կարող որևէ մեկի ճանաչման հարց դնել միակողմանի, քանի Արցախի հանրապետության ճանաչման խնդիրը չի լուծել։ Իսկ այս շրջանում տեսնում եք այդպես մոտիվներ, որ Արցախի անկախությունը այս իշխանությունը ճանաչի։ Ոչ, ես տեսնում եմ հակառակ մոտիվները։ Ես տեսնում եմ Արցախի հարցից ամբողջությամբ հրաժարվելու տենդենս, որ այսօր արձանագրվում է ամեն քայլափոխի։ Հիմա այս նույն այսօրվա իրավիճակը, որ հրաժարվում են անգամ անընդունելի ճանաչել հակահայկական Հայաստանի եւ Արցախի դեմ ուղված Շուշիի հռչակագիրը, այսինքն սա ակնհայտ ապացույցն է այն բանի, որ մենք ուղղակի սպասարկում ենք թուրք-ադրբեջանական շահերը։ Մեկ, երկրորդը, որ գիտեք, միջխորհրդանական հանձնաժողով պահանջում են հավաք, Արցախի մեր գործընկերները հայտարարություն են տարածել, շատ ճիշտ են ասում, նոր ստեղծված Արցախի այս խորհրդարանը, այդ ստեղծված խորհրդարանից նոր կազմի ձևավորումից ի վեր երբեք հանձնաժողովի նիստեր չեն գումարվել։ Այսինքն սա ինչի մասին է խոսում։ Մենք ունենք ձևավորված միջխորհրդանական հանձնաժողով անունով, բայց իրականում դա չի գործադրվում։ Երբ որ մենք ժամանակին հայտարարեցինք, որ եկեք ստեղծենք ընդհանրապես Արցախի հանձնաժողով, գիտեք, ժամանակին օրինակ 88-ից հետո 90-ականներին, երբ որ առաջի խորհրդարան եղավ, որտեղ գլխավոր հարցերից մեկը Արցախի հարցն էր, կար Արցախի հարցերով հանձնաժողով, եւ դա իր մեծ դերն ունեցավ։ Հիմա մենք ունենք Արցախի հարցերի լրջագույն դաշտ, որ պետք է ուղղակի դրանով զբաղվենք, եւ մենք առաջարկեցինք հանձնաժողովների մեջ ընդգրկել, ստեղծել այդ հանձնաժողովը, որը ցույց կտար առնվազն, որ մենք կարևորում ենք այդ խնդիրը։ Մեզ ասում են, որ մենք ավելի բարձր մակարդակի միջխորհրդանական հանձնաժողով ունենք, բայց մենք էլ ասում ենք, այդ հանձնաժողովը մինչև հիմա չի հավաքվել։ Ո՞ր է ձեր այդ ասացի հետևողական շարունակությունը։ Այսինքն
Ուղղակի մենք մեր ժողովրդին խափում ենք այս պոպուլիզմով, դեմագոգիայով, թոս փչելով մարդկանց աչքերին, իբր թե մենք Արցախով ամեն օր ենք զբաղվում, իրանց բերած փաստարկները, որ լսում ես, բայց երբ որ տեղը գալիս է կոնկրետ քայլեր կատարել, այդ քայլերը չկան։ Պարոն Ռուստամյան, երբ որ Ռուսաստանը ճանաչեց այդ երկու ինքնահռչակ պետությունների անկախությունը, այսպիսի քննարկումներ էին ընթանում, որ սա շատ լավ նախադեպ է, որպեսզի նաև և հավանական է նաև Արցախի անկախությունը ճանաչվի Ռուսաստանի կողմից, ընդհանրապես ինչպես եք վերաբերվում։ Գիտեք, մենք անդադար սպասում ենք, որ ուրիշները մեզնից ավելի հայանպաստ գործեն, այդպես չի կարող լինել, դու քո քայլերը պետք է կատարես, և դրանով նախաձեռնություններով, այո, փաստերի առաջ կանգնեցնելով, դիվանագիտական ճանապարհով, քո խնդիրները լուծելով գնաս առաջ։ Հիմա մենք եթե դա չենք արել, ուրիշներից ինչ իրավունք ունենք պահանջելու։ Մենք Արցախի անկախությունը ճանաչելու բացառիկ առիթ ունենք, երբ որ պատերազմը սկսվեց, հենց սկսման սկզբնական շրջանում մենք արդեն որևէ կաշկանդում չպետք ունենայինք Արցախի հանրապետությունը ճանաչելու հարցում, բայց դա չարվեց։ Հիմա դե չի արվել, եւ ի դեպ ասեմ, դրանով հլը պետք է զբաղվել, թե ինչու չի արվել մեկ, եւ եթե արվեր, մենք արդյոք չենք ստեղծի հնարավորություն, որ նույն Արցախը այսօր ավելի մեծ հնարավորություն ունենար Ռուսաստանի հետ հարաբերությունները անկախ իրականացնել, որովհետեւ ոչ միացում, ոչ անկախության ճանաչում վիճակը հենց այն վիճակն էր, որը ձեռք էր տալիս Ադրբեջանին։ Իսկ մենք այդ վիճակից դուրս չեկանք։ Իսկ եթե մենք ճանաչենք, դա ի՞նչ էր տալու պատերազմի այդ ընթացքում։ Տալիս էր շատ հստակ, որ մենք մեր պահանջները արձանագրում ենք, մենք ամբողջությամբ լեգիտիմացնում ենք մեր աջակցությունը Արցախի ժողովրդին, իր անվտանգության երաշխավորը լինելու հանգամանքն ենք ֆիքսում։ Այս ամեն ինչը կարելի էր կատարել ճանաչման ակտով, այսպես ասած, եւ արձանագրել ինչու է դա կատարվում։ Պատերազմը արձանագրելով, որտեղ մենք միջև միջ չենք ճանաչել, որտեղ ուզում ենք դա կատարվի բանակցային գործընթացի միջոցով, իսկ Ադրբեջանը բանակցությունները խափանելով, բանակցություններից հրաժարվելով պատերազմի միջոցով է ուզում հարցը լուծել։ Մեզ այլ ճանապարհ չի մնում, քան ճանաչել Արցախի անկախությունը, այսինքն շատ ակնհայտ էր։ Եվ մեր ճանաչումից հետո ի դեպ Ռուսաստանը հենց նույն Ռուսաստանը կարող էր ինքնան ճանաչել։ Ռուսաստան չէր կարող դա ասել, ես ինչի արեցիք, ոչ էլ Մինսկի խումբը, Մինսկի խմբին էլ էր պետք դնել հենց այդ իրավիճակի մեջ, որ իրանք էլ արձագանք են, ի՞նչ է կատարվում, այսինքն Ադրբեջանն ասում է, ես պատերազմով պիտի լուծեմ, ձան չեք անում, Հայաստանը, որ ասում է, ես ճանաչում եմ անկախությունը փրկության համար, որտեղ այդ հենց այդ պահն էր, Արցախի անկախությունը ճանաչել հանուն փրկության, այս բանաձևը պետք է աշխատեր, եւ դա չի աշխատացվել, դրա համար պատասխանատու է այսօրվա իշխանությունը։ Պարոն Ռուստամյան, երեք կարևոր իրադարձություն տեղի ունեցավ Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների միջև, կնքվեց հռչակագիր, սա ինչ սպառնալիքներ է ենթադրում Հայաստանի համար, եւ արդյոք Հայաստանը կարող էր այնպիսի գործընթացներ սկսել, որը գուցե չեղարկեր այդ հռչակագրի ստորագրությունը։ Հայաստանի Հանրապետությունը չեղարկելու խնդիր չպետք է դնի։ Հայաստանի Հանրապետությունը պետք է դներ իր ունեցած ամբողջ ռեսուրսը իրավապայմանագրին, պայմանագրային Ռուսաստանի, որ ավելի բարձր է, քան այս ինչ որ հիմա իրանք ստորագրեցին, շատ ավելի մեծ հնարավորություններ է տալիս ավելի սերտ համագործակցելու բոլոր ոլորտներում։ Սա մենք փոխանակ իրականացնենք, կյանքի կոչենք, այս նոր իշխանություններն եկան իրանց վարքագծով ամբողջությամբ, այսպես ասած, այդ հաստատքները թողեցին թղթի վրա, ընդհակառակը սկսեցին հակառուսական պրոցեսներ իրականացնել։ Եվ այն ինչ որ մենք հիմա արձանագրում ենք Ադրբեջանի եւ Ռուսաստանի միջև կնքված այս պայմանագրով, այս հռչակագրով, մի կարևոր բան է հաստում, որ գնալով հայկական գործոնը աշխարհակաղակական առումով նվազում է, թուլանում է, եւ մենք իսկապես հասնում ենք մի կարմիր գծի, որից այն կողմ այլևս հայկական պետության ընդհանրապես պետականության գոյության հարցն է, որ այսքան ժամանակ մենք ասում ենք, հիմա սա է, այս հռչակագրով դա է արձանագրվում, որ մենք պետք է սթափվենք, ուշքի գանք, որ մենք կորցնում ենք մեր աշխարհակաղակական նշանակությունը, այստեղ Հայաստանի ներ չեն դիտում որպես գործոն։ Եթե ռուսներն իրան շահն ուզում են իրականացնել, իսկ ունեն, երկտերությունը իր շահն ունի, Թուրքիան ունի իր շահը, Ադրբեջանն իր շահը, աշխարհակաղակական լրջագույն վերադասավորումներ են տեղ ունենում այս տարածաշրջանում, ամեն մեկն ուզում է դիրքավորվել, բացի Հայաստանից, Հայաստանը այսպես անպագորգոր, անհասկանալի ձևակերպումներով արտաքին քաղաքականություն է իրականացնում խաղաղության ձգտելու, այսինքն խաղաղության ձգտելը խոսքերով չի լինում,
խաղության ձգտելը խո չի նշանակում խաղություն մուրալ, խաղության համար ստեղծել համապատասխան, այո, թե իրավական, թե պայմանագրային, թե նաև դեֆակտո քո բանակով ամրություններ. Սա չի կատարում Հայաստանը, եւ սա տեսնում են բոլորը։ Հիմա եթե մենք այս վիճակում ենք, ռուս ադրբեջանցիները դրանից օգտվում են եւ ավելի են սերտացնում իրենց հարաբերությունները մեր ռազմավարական գործընկերոջ հետ, սա գիտեք շատ լուրջ ազդակ է հայ ժողովրդին ընդհանրապես, որ մենք սխալ ուղությամբ ենք գնում, մենք պետք է կանգ առնենք, որ այս ամենը տեղի չունենա, որտեղ օղակը, ես մի անգամ ասել եմ այստեղ, չէ, օղակը Հայաստանի շուրջ սեղմվում է, եւ բացատրել եմ, թե դա ինչ է նշանակում օղակի սեղմվելը, այդ օղակի սեղմվելու նշաններն այն ամ որ մենք տեսնում ենք, այս է իրականությունը։ Հիմա զուտ ֆորմալ առումով երկու պետություն միմյանց հետ պայմանագիր են կնքում, հռչակագիր են ստորագրում, ու դրա դեմ չես կարող խոսալ։ Այսինքն, ինչ ունես Թուրքիայի հետ թշնամական հարաբերություններ, հիմա էլ Ռուսաստանի հետ ունենաս ինչ, աբիժնիկական հարաբերություններ, չի կարելի ձևով երկիր կառուցել և երկրի շահ ու անվտանգության խնդիրներ լուծել։